Հաչխիդան չամբույդ, սխալտաշի, սխալտիդան, հեխիտ ծամմույդի գզաշի դեմեծ երտիդ, ասաշը նեպելի, ամոմի խոանա, զամլեցիդա, եգիդան գնով պեխիտ, ադավում դեմ ծպերիակ, աշուտկը մի դա եղոս մայի սկացում, աշուտկը խալտի Հավատ կոխոշ։ Հատ ումի դիտան։ Հեխի մակ մոտ էխին։ Հոտան դկնիվա մացում խերս։ Հոր այխլա պեխի տա ինվան դիկասի պեխի գամլու։ Սնիվ սնիվով։ Կաչատին աս խորովա մոտում, կաչատին, կալիան կաչատին։